Rudy Kyles-ը ամերիկյան հայտնի սպորտային մեկնաբան է։ Նրա կարիերայի ճանապարհը հատվում է այնպիսի անունների հետ, ինչպիսիք են Մուհամեդ Ալին, Մայքլ Ջորդանը եւ այլք։ Իր գործունեության ընթացքում նա արժանացել է 4 ռեգիոնալ Grammy-ի աչքի ընկնող հեռարձակման ու մեկնաբանման համար։ Rudy-ն խորհրդանիշ ու լեգենդ է սպորտի ասպարեզում։ Նա պատմում է իր հավատքի ու անցած ճանապարհի մասին։ Ամենաբարդ բանը ինձ համար կյանքում դահապարտությունն է։ Այն ուղղակի ուտում է ինձ ներսից։ Ես հեսասեր բիզնեսի մեջ եմ, որտեղ դու քայլում ես եւ ուզում ես լինել ճանաչված։ Դու լիես քեզանով, դու գնում ես սպորտային միջոցառումների, ասում ես ներողություն, ես պետք է գնամ ինտերվյու անցկացնեմ։ Իմ գործը ամեն ինչում առաջինը լինելն է, մարդկանց ճնշելը։ Ես գիտեմ բոլոր պատասխանները եւ երբ որ ինձ մերժում են, դա սպանում է ինձ ներսից, որտեղ ինձ թվում է, որ ես արժեք չունեմ։ Ես չեմ ծնվել այս երկրում, իմ ծնողները Ռուսաստանից են։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ իմ հայրը ռուսական բանակից է։ Նրանք գերի են վերցել գերմանացիները։ Նա հանդիպեց իմ մորը փախստականների ճամբարում հարավային Գերմանիայում երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ 1952 թվականին նրանք ներգաղթեցին Միացյալ Նահանգներ, ընդդատելով դրա մասին եւ ասելով. «Ինչպես ես դու այդպեսի որոշում ընդունում։ Ինչպես ես դու որոշում ընկել քո երկիրը, որպեսզի գնաս ուրիշ աշխարհ»։ Դեռ ես 5 տարեկան երեխա էի, ես ունեի քույր 7 տարեկան, որին ձերից մի քիչ էր մեծ, եւ մենք հայտնվեցինք այդ նավի վրա, եւ մինչեւ հիմա ես հիշում այդ մետաղի հոտը։ Դա ամենահրաշալի բանն էր, որ երբեւե տեսել էի։ Եվ այդ նավը մենք տեղափոխվեցինք այստեղ, դա ինձ համար կարծես ինչ որ արկած լիներ։ Եվ ես հիշում եմ, որ մենք անցնում ենք Նյու Յորքով, եւ այդ ժամանակ հունիս էր, արևոտ օր։ Ես հիշում եմ, թե ինչպես տեսա ազատության հուշարձանը։ Ես գաղափար չունեի, թե դա ինչ է, բայց ես հիշում եմ, որ տեսա այն։ Շատերը պարկած էին գետի վրա, շատերը լաց էին լինում։ Հայրս ինձ ասաց, որ նրանք այդպես են, որտեղ նրանք անհանգստանում են, թե ինչ են անելու այս երկրում։ Ես հիշում եմ, թե ինչպես եկել եմ մանկապարտեզ։ Ես գալիս էի տուն լացելով, որովհետև չէի իմանում անգլերեն, եւ ես մտածում էի, որ երեխաները դիցաղում են այս հիմար օտար երեխայի վրա։ Իմ ծնողները հաճախ ինձ ասում են. «Ռուդի, ինչու դու չես կարող հոգրաշվել քննադատականներ ստանալ։ Ինչու դու չես կարողանում սովորել»։ Եվ կրթությունը նրանց համար ամենակարևորն էր։ Ոչ բոլորիս հետ, բայց շատերիս հետ այս երկու բաներից մեկը պատահել է։ Երբ մենք ընկնում ենք այդ կազմավորվող դեռաս տարիների մեջ եւ ծնողներդ կամ ուսուցիչդ առանց իմանալու ասում են քեզ, «Քեզ ինչ է պատահել։ Դու երբեք բանին չես էլ հասնի»։ Կամ մարզիչդ քեզ ասում են, «Դու չես կարողանում նորմալ խաղալ»։ Կամ «Դու չունես ոչ մի խիզախություն»։ Ինչ է քեզ պատահել։ Դու չես կարողանում մտնել խաղի մեջ։ Մեկ ուրիշին բերեք այստեղ եւ բում, այդ ամենը սուզվում է քո մեջ։ Կամ հակառակն է կատարվում, եթե դու հաջողակ ես, ինչ որ մեկը քեզ ասում է, որ դու հիանալի ես։ Մաթեմատիկայի վերահսկողությունը քեզանից դուրս են թռչում։ Եվ ես գիտակցեցի այդ պայն, որ ոչ բոլորս, բայց շատերը մեզ այնց վատ մեն իրենց կյանքը փորձելով ապացուցել ինչ-որ մեկին, թե ինչ-որ բան ճիշտ է կամ սխալ։ Կարծում եմ, որ այդ պահից սկսած ես փորձել եմ ինչ-որ մեկին ապացուցել, որ ինքը սխալ է։ Մեկ տարի հետո քոլեջի քննությունից կտրվեցի, սակայն բավական խելոք չէ եւ գնացի բանակ 4 տարով։ Ետ եկա եւ վերցրի ռադիոյի արտադրանքի կուրսեր։ Ես կարծում եմ, որ դա շատ հետաքրքիր կլինի։ Ես գիտեի, որ լավը չէ լինի որպես պրոֆեսիոնալ մարզիչ, բայց եթե ես կարողանայի լինել նրանց կողք եւ ռադիո հաղորդել նրանց։ Ես վերջացրեցի 4 տարվա քոլեջը 3 տարով։ Ես կարծում եմ, որ այդ ժամանակ անգամ ես ինչ-որ մեկին կրկին փորձում եմ ապացուցել, որ նա սխալ է։ Ես գործի ընդունվեցի Green Bay, Wisconsin։ Ես նույնիսկ նորություններում չէի, ես ուղղակի օգնում էի մի փոքր։ Մեկ թե մեկ կես տարի հետո ընդառնելուց սպորտային տնօրենը աշխատանքից հեռացավ։ Եվ ես մտածեցի, օհո, ես հիմա աշխատում $8000 տարեկան։ Եվ նրանք ինձ ասացին, «Մենք հիմա բադրության մեջ ենք ընկել, կգաս այդտեղ էլ հրաշես մի փոքր ժամանակով»։ Դու լավ տղա ես, ուղղակի դու չես համապատասխանում ռադիո հաղորդման համար, եւ բում։ Ահա կրկին ես բավականաչափ լավը չեմ։ Ինչ է պատահել, Ռուդի, ինչու դու չես կարողանում սովորել այս նմանատիպ այլ մտքեր էին իմ ներսում։ Բայց ես չէի ցանկանում ընդունել ոչ որպես պատասխան։ Ու հա ես կպցրի մեկին Նեշվիլ Թենեսիում եւ նրանք վերցրեցին ինձ աշխատանքի։ Եվ ես մտածում էի, ահա իմ կարիերան, ահա թե ուր եմ գնում ես։ Սա բարայաջող տարբերակ է, մարդիկ ճանաչում են քեզ։ Ես 31 տարեկան էի, ես այնքան զբաղված էի փորձելով, որ ինչ-որ մեկը լինեմ։ Ես ամուսնացած եմ եւ տանը ընդհանրապես ժամանակ չի անցկացնում։ Այնքան զբաղված էի, որ արդյունքում կինս ու ես բաժանվեցինք։ Ես հասուն չէի, կամ ինքս էլ չգիտեմ ինչ պատճառով, եւ դա պարզապես կոտրեց ինձ։ Մի օր մեքենայով գնում էի փողոցով եւ ուժեղ հարվածեցի մեքենայից խեկին ասելով. «Տեր, օգնիր ինձ»։ Ես 31 տարեկան եմ եւ վերջին անգամ եկեղեցում եղել էի 18-ում։ Այդ ժամանակ չէի ուզում լինել կեղծ քրիստոնյաների կողքին։ Հետո գնացի ռեստորան եւ այնտեղ մեկը ինձ մոտեցավ։ Նա անգամ Նեշվիլից չէր, բայց մոտեցավ ինձ, նայեց եւ հարցրեց. «Քեզ այդ ամեն բան լավ է, կարծես քեզ իմ բան անհանգստացնում է»։ Ես նրան ասացի, որ նման բան չկա։ Իսկ նա ասեց. «Սպասիր»։
Հիմնանստեց այնտեղ ու պատմեց ինձ հույսի մասին, պատմեց Աստծո մասին, որ սիրում է ինձ, Հիսուսի մասին, որ մահացավ ինձ համար, բաներ, որ ես լսել էի տարիներ առաջ, և այս սերմերը ցանվել են, երբ ես դեռ միջին և արագ դպրոցում էի, բայց դրանցից ոչ մեկը կենդանի չէր, և հիմա բում, դրանք հարվածում են երկու աչքերիս մեջտեղում։ Եվ ես ասացի, ինչ է սա, Տեր, ես լրագրող եմ, և եթե դու իրական ես, դու պետք է ցույց տաս դա ինձ, և դա պետք է լինի փաստերով։ Եվ ես սկսեցի նայել ուրիշ մարդկանց, և իմ կյանքը սկսեց փոխվել, ես սկսեցի տեսնել, թե ինչպես է իմ առած աշխատանքը ազդում այլ մարդկանց վրա, ես կարող եմ լինել ցինիկ, բացասական, քննադատող, որն այնքան ընդունված է հիմա, չգիտեմ ինչու մենք կարծում ենք, որ մեր դիմացիները շատ խելացին ու գիտեն ամեն բան, բայց դա հիմարություն է, ամեն ինչ այդքան էլ այդպես չէ, դա այն չէ, ինչ Աստված նկատի է ունեցել։ Եվ Աստված սկսեց ստիպել ինձ նայել այլ մարդկանց աչքերի մեջ, լսել նրանց և հասկանալ, որ ես ազդեցություն ունեմ հազարավոր մարդկանց կյանքերի վրա հոգու միջոցով, հենց այդ հոգով եմ անում իմ աշխատանքը ամեն օր հեռուստատեսությունում։ Եվ ես հասկացել եմ, որ որքան աճում Քրիստոսի մեջ, այնքան իմ կյանքը ուղիղ հակադրվում է նրան, ինչը համարվում է հաջողություն այսօրվա բիզնեսում։ And the glory of having Եվ այն աստո փառքը, որ կա իմ մեջ, ստիպեց ինձ հասկանալ, որ աշխատանքը, հեռուստահաղորդումները, միջոց են կպտելու մարդկանց կյանքերին նրա հոգով։ Somehow ինչ նայած, որ նա կարող է ինձ շտկել, թույլ չտալ անցնել այն ուղիները, որ ես չէի ուզում, բայց ինչ որ կերպ նա գիտեր, որ այս փոքրիկ փախստական տղան, ով մոլորված էր ու առեց բազում հիմար սխալներ, ի վերջո կյանքի մի փուլում օգտագործելու էր այս ամենը ուրիշ մարդկանց կյանքերը փոխելու համար։ My name is Rudy Kalis. Yes, Rudy Kalis. Yeah, yes, you're Grotnam.